Բնականաբար, որպես պաշտպանության նախարար ես իմ պատասխանատվության մասնաբաժինը ունեմ, բայց դրա մասնաբաժինը ունեն նաև նրանք, ովքեր այդ քրեական ենթամշակույթին, բայց միշտ չէ որ քրեական ենթամշակույթի մասին է խոսքը, եկեք ակցենտը միայն դրա վրա չդնենք, որ դրան վերաբերում են թողտվությամբ, մատերի արանքով են նայում այդ երևույթներին։ Եվ դուք որպես ծնող, ես վաղը որպես ծնող, հասկանում եք, այս հարցին մենք պիտի համակարգային մոտենանք։ Ուզում ենք ապրենք գողական բարքերով։ Այսօր չի եղել, որ բանակում, բաղնիքում, որ ինչ որ բան ընկնում է, դրան ձեռ տալ չի կարելի։ Ես չեմ դրա հեղինակը։ Հասկանում եք։ Ես չեմ հեղինակը, որ մարտական դիրքում քնած զինվորը այլևս նրան դիպչել չի կարելի։ Ես չեմ դրա հեղինակը։ Բայց ես պատասխանատու եմ, որ դա արմատախիլ անենք։ Ու ես չեմ նահանջելու, գնալու եմ դրանք արմատախիլ անելու ետևից։ Ամեն օր, ամեն օր։ Թե դա ինչքան արդյունք է տալիս ու ինչքան արդյունք կտա, կարծում եմ 25 թվականի մեր ցուցանիշը նաև դրա մասին է։ Բայց ես 2025, երկու թվի մասին է խոսքը։ Բայց նորից եմ ասում, ես այս հարցին չեմ ուզում նայել որպես լոկ վիճակագրություն։ Ես առաջարկում եմ դուք էլ այս հարցին նայեք որպես ծնող, որպես քույր, որպես հասարակության մտահոգ քաղաքացի, ով այս ողջ կոմպլեքսը, հիմա աշխատանքային խումբ է վարչապետի հանձնարարականով ձևավորվել, որին մաս են կազմում պաշտպանության նախարարը, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը, առողջապահության նախարարը, այլ պատկան մարմիններ, այլ պատկան մարմիններ, այդ թվում նաև ուժային կառույցներ։ Պետք է վեր հանել։ Հիմա երբևէ դուք հարց տվել եք Հայաստանի Հանրապետությունում ամեն տարի քանի ինքնասպանություն ա։ Որպես լրագրող մտքներովդ անցել է երբևէ։ Փորձել եք համեմատել այս թվերը մեր թվերի հետ։ Վստահ եմ չեք արել։ Հիմա խորհուրդ են տալիս այդ թեման շատ չարծարծել։ Փորձագետները խորհուրդ են տալիս միայն պաշտպանության նախարարության դեպքերը բարձրաձայնել։ Շղթայի Հարգելի, բա այդ շղթայի մասին խոսում եք, հիմա մի քանի օր իրար հետևից որ դեպքեր են դնում, դա այդ շղթայի նման չի։ Համ գիտեք, որ դա հոգեբանական ազդեցություն կարող է ունենալ։ Ընդ որում ամիս, օգոստոս ամիս, որը մարդու ամենահոգեբանորեն ընկճված ամիսն է համարվում։ Ես հոգեբան չեմ, ես դա գիտեմ հոգեբանների ասելով։ Նկատի ունեմ հիմա չգնանք մասնագիտական դաշտ։ Ես եկեք հարցին պատասխանեմ որպես պաշտպանության նախարար։ Իսկ ինչ վերաբերում է մնացած հարցերին, այդ թվում նաև մնացած պատասխանատվություններին, այո, նաև պատասխանատուներ կան, որ իրենց աշխատանքը գուցե ավելի լավ կարող էին անել։ Եվ դրանք ունեցել են հետևանքներ, առաջիկայում կունենանք նաև նոր նշանակություն։